Փետրվարի 18-ին Թուրքիայի փոխնախագահ Ֆուադ Օքթայի հրավերով Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովն աշխատանքային այցով մեկնել է Անկարա, մասնակցելու տնտեսական հարցերով միջկառավարական խորհրդի 9-րդ նստաշրջանին։ Երկօրյա այցի շրջանակներում նախատեսվել են հանդիպումներ երկրի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի, իսկ այսօր փետրվարի 19-ին ազգային մեծ ժողովի ղեկավար Մուստաֆա Շենթոփի հետ։ Թուրքիայի փոխնախագահը շեշտել է Ադրբեջանի վարչապետի այցի տնտեսական բաղադրիչը։ Թուրք բարձրաստիճան պաշտոնյա կարևորելով հետպատերազմյան իրավիճակը, հույս է հայտնել, որ այսպես կոչված ազատագրված տարածքները համատեղ ուժերով են վերականգնվելու։ Նա նաև ընդգծել է ճանապարհների ապաշրջափակումը, առանձնացնելով Նախիջևանի միջանցքի կարևորությունը։ Դրա շնորհիվ Բաքուն վերածվելու է Թուրքիան Միջին Ասիայի կապող տարածքի կենտրոնի, իր խոսքում հայտնել է Օքթայը։ Ասադովն էլ նկատել է, որ գրավյալ շրջանների կառուցման համար թուրքական ընկերությունները արդեն մասնակցություն ունեն, և հույս է հայտնել, որ դրանք կներգրավեն նաև Ֆիզուլի նավակայանի կառուցմանը։ Թուրքիայի խորհրդարանի նախագահն էլ, վերահաստատելով Անկարայի անվերապահ աջակցությունը Բաքվին, նշել է, որ Նախիջևանի միջանցքի ռազմավարական նշանակությունը կմեծանա, նաև շնորհիվ կարծից ելնող երկաթուղու գոյության։ Նա միաժամանակ ավելացրել է, որ Թուրքիան կողջունի Հայաստանի ցանկացած կառուցողական քայլ և հույս ունի, որ Երևանը, այսպես ասած, ճիշտ քայլեր կկատարի։ Սակայն այցի ամենակարևոր իրադարձությունը փետրվարի 18-ին Թուրքիա-Ադրբեջան բիզնես համաժողովն էր, որին այցի առաջին օրը մասնակցել է 150 մասնավոր ոլորտի ներկայացուցիչ և գործարար։ Տեղի է ունեցել նաև հիմնականում տնտեսական բնույթի 11 համաձայնագրերի կնքում, որոնց ընդհանուր արժեքը ըստ թուրքական պաշտոնական կողմի գերազանցել է $100 միլիոն։ Համաժողովի արդյունքներով մարտի 1-ից ուժի մեջ է մտնելու Ադրբեջանի և Թուրքիայի միջև արտոնյալ պայմաններով առևտուր իրականացնելու համաձայնագիրը, ինչը 15 անուն ապրանքների համար նախատեսում է հարկերի նվազում և այլ տնտեսական էական օգուտ։ Բացի դա, Ստամբուլում ստեղծվելու է Ադրբեջանի առևտրային կենտրոն։ Թուրքիայի առևտրի նախարար Ռուսան Փեքջանը, որպես երկկողմ հարաբերությունների գերնպատակ է համարել ապրանքաշրջանառությունը 15 միլիարդ ԱՄՆ դոլարի հասցնելը, նշելով, որ այդ ուղղությամբ Ադրբեջանն ու Թուրքիան պետք է առավել ջանասիրաբար աշխատեն։ Երկու երկրների ապրանքաշրջանառությունը 2020 թվականի դրությամբ կազմել է շուրջ 2.2 միլիարդ դոլար, որը 2019 թվականի դրությամբ շուրջ 187 միլիոն դոլարով ավելի էր։ Ուշագրավ է, որ դրա 1.8 միլիարդ դոլարը Թուրքիայի մասնաբաժինն է։ Ադրբեջան-Թուրքիա կապերը զարգանում են նաև այլ ուղություններով։ Փետրվարի 17-ին Ադրբեջանի տրանսպորտի կապի և բարձր տեխնոլոգիաների նախարար Ռաշադ Նաբիևը հանդիպել է Թուրքիայի կապի և ենթակառուցվածքների, իսկ հետո էլ արդյունաբերության ու տեխնոլոգիաների նախարարներին։ Կողմերը քննարկել են տարածքի հաղորդակցությանը, տրանսպորտին և կիբերանվտանգությանը վերաբերող հարցերը։ Ադրբեջանցի նախարարը հանդիպել է նաև թուրքական IT ոլորտի առաջատար մասնագետներին։ Նույն օրը, փետրվարի 17-ին, Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ հանդիպում է ունեցել Ադրբեջանի գլխավոր դատախազ Քամրան Ալիևը, որը շնորհակալություն հայտնելով Թուրքիային 44-օրյա պատերազմում աջակցության համար, նշել է իրավապահ համակարգում երկկողմ փոխգործակցության մասին։ Այս օրերին Ադրբեջանում անհամբերությամբ էին սպասում փետրվարի 18-ից 19-ը Բաքվում կայանալիք Ադրբեջան-Թուրքիա-Վրաստան եռակողմ հերթական հանդիպմանը, որի համար արդեն օրակարգ էր հրապարակվել։ Նախատեսված էին նաև առանձին բանակցություններ Թուրքիայի և Վրաստանի միջև, սակայն դրանց անցկացումը հետաձգվել է վրացական կողմի առաջարկով, քանի որ փետրվարի 18-ին տեղի էր ունեցել Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարեի հրաժարականը։